Սովորողները պատրաստել են ինքնաշեն ուսումնական խաղ, փայտե շրջանակների վրա գրել են իրենց սովորած տառերը՝ մի կողմում մեծատառ, հակառակ կողմում փոքրատառ, դրանց օգնությամբ կազմում և կարդում են ծանոթ բառեր։ Ստացվեց դե կարդա։ Մարի, ուզում եմ, որ գրես նամակ։ Ստացվեց, կեցս, դե կարդը։ Ստացվեց, կեցս, շատ ապրես։ Շաբաթվա ստուգատես ինքնաշեն խաղերն էին։ Խմբային աշխատանքի արդյունքում ստեղծվեցին հետաքրքիր և տարբերվող ուսուցողական խաղեր, որոնք և մաթեմատիկական և լեզվական ստեղծագործական էին։ Խաղերի ստեղծման համար օգտագործվեցին տարբեր պարագաներ, փայտե շրջանակներ, քարեր, դոմինոյի խաղաքարեր և այլն։ Դե ասա, ինչ է գումարված առաջինում։ Առաջինը 5-ին գումարած 2, հավասարը 7։ Երկրորդը 6-ին գումարած 1, հավասարը 7։ Մեկ ավելի մեծ է քան 4-ը։ Ճիշտ է։ Արտուշ, դուք ինչ եք արել։ Դու Տիգրան։ Երկ ավելի շատ է քան 1։ Ապրես։ 5 ավելի շատ է քան 2։ Ճիշտ է, ապրես։ Լեո։